Լոռու մարզում 2.5 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրեր կյանքի կոչվեն, այդ թվում ասֆալտապատման, լուսավորության, շենքշինությունների վերանորոգման ու վերականգնման, նաև կառուցապատման։ Ճանապարհշինության ուղղված պետական միջոցները 2018-ին կազմել է 200 միլիոն դրամ, իսկ 2019-ին այդ թիվը 650 միլիոնի է հասել։ Միջոցներն ուղղված են մարզի 12 համայնքներ։ 660 միլիոն դրամից, ուրեմն 350-ը պետական բյուջեի հաշվին է արվում, մնացածը համայնքների։ Մարզկենտրոն Վանաձորում մի շարք ծրագրեր հենց սուբվենցիոն հրուծումներով են իրականացվում։ Քաղաքապետն ասում է, որ ծրագիրն օգնող ձեռք է, որը հնարավորություն է տալիս համայնքներին խնդիրները լուծելու համար, որոնք համայնքային բյուջեի սահմաններում անլուծելի են։ Մասնավորապես Վանաձորում այս տարի մոտ 1 միլիարդի համայնքային ծրագրեր են իրականացնում համայնք կառավարություն համագործակցության արդյունքում, որոնց գումարի մեծ մասը համայնքի միջոցներից են և կեսից մի փոքր պակաս կառավարությունն է տրամադրել։ Վանաձորը երբեմնի կանաչ քաղաք դարձնելու ծրագիրը նպատակային է վերանորոգվում ու բարեկարգվում են քայլուղիներն ու այգիները, պուրակները։ Այգիների ու պուրակների շինարարության համար 103 միլիոն դրամ է նախատեսված եղել, համայնքային ներդրումը 60% է կազմում։ Այժմ էլ դիմաց թաղամասի երիտասարդական այգու շինարարական աշխատանքներն են մեկնարկել և նաև Հանրապետության այգու մեր կեղագիտական ու տիկնիկային թատրոնների շրջակայքում տեղակայված այդ պուրակի շինարարությունն է մեկնարկել, շուտով կսկսեն պատկերասրահի վերակառուցման, թե արտաքին, թե ներքին հարդարման աշխատանքները, նաև պատկերասրահի հարակից ճեմուղու, ասենք, դրա շինարարության աշխատանքներ, այսինքն ամբողջությամբ կփոխվի և սալիկները նոր քայլուղիներ կհիմնվեն և ամբողջությամբ կվերակառուցվի Վանաձորի տեսարժան վայրերից մեկը համարվող պատկերասրահը իր շրջակայքով։ Վանաձորի փողոցների տխուր պատկերը փոփոխության կենթարկվի։ Քաղաքապետ Ասլանյանն ասում է, սուբվենցիոն ծրագրերի մեջ նաև ճանապարհշինարարություն կարվի Վանաձորի փողոցներում։ Մոտ 200 միլիոնանոց փողոցների վերանորոգման հիմնանորոգման աշխատանքները և քաղաքում 10-ից 12 փողոց միջև տարեվերջ արդեն ասֆալտապատած փողոցներ կունենանք հիմնանորոգված որոշատվածներում։ Պետական աջակցությամբ և համայնքների հետ համատեղ աշխատանքում սուբվենցիոն ծրագրերի ավարտը նախատեսվում է մինչև տարեվերջ։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։